Արդեն մեկ ամիս է Armenia TV-ով մեկնարկել է Ելենա Արշակյանի «Լեռները կհիշեն» հեռուստասերիալը, որը առաջին իսկ սերիայից գերեց մարդկանց սրտերը և դարձավ ամենադիտված նախագծերից մեկը։ Ռեժիսոր Ելենա Արշակյանը, լինելով բարձր մակարդակի պրոֆեսիոնալ, միշտ իմացել է մարդկանց հոգու նուրբ լարերին դիպչելու ձևը, և այս դեպքում էլ նրա նոր սերիալը բացառություն չեղավ։ Սերիալում ընդգրկված են ինչպես սկսնակ, այնպես էլ փորձառու և վաստակաշատ դերասաններ, որոնց թիվը պարբերաբար ընդլայնվում է և սերիալում տեսնում ենք նոր կերպարներ։ Եվ այսպես, առաջիկա սերիաների ընթացքում մենք կդիտենք կադրեր, որտեղ ցույց կտան Արայի և Թինայի մանկությունը։ Արայի մանկությունը մարմնավորող դերասանին արդեն տեսել ենք, իսկ Թինային դեռ նոր պետք է տեսնենք։ Սիրով ցանկանում ենք հայտնել, որ Թինայի մանկությունը մարմնավորելու է շնորհալի դերասանուհի Թեհմինե Խաչատրյանի դուստրը, Այդա Ղարիբյանը, ով 12 տարեկան է։ Թեհմինեն այդ մասին վկայող տեսանյութ էր հրապարակել իր էջում և նշել, որ սա դստեր կյանքում առաջին նկարահանումներն է։ Ինչպես հասկանում ենք, դերասանուհին շատ ուրախ է, որ իր երեխան էլ մուտք է գործում այս ասպարես և անում իր առաջին քայլերը։ Հուսանք Այդան կարդարացնի բոլորի սպասելիքները, քանի որ նրա ոչ միայն մայրն է տաղանդավոր դերասանուհի, այլև հայրը, ով հայտնի դերասան Իշխան Ղարիբյանն է։ Վերջինս թատրոնի դերասան է, սակայն առավել հայտնի դարձավ Ազիզյանները սիտքոմից, որտեղ նրա կերպարը անչափ սիրվեց հեռուստադիտողի կողմից։ Իր հարցազրույցներից մեկում նույնիսկ Իշխանը նշել է, որ դուստրը Այդան դերասանական հակում ունի, ինչի համար ինքը շատ ուրախ է։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք ինչ կարծիքի եք դերասան ամուսինների դստեր սերիալում ընդգրկվելու մասին։ Գրեք մեկնաբանություն։